երկու առաջես։ Աղբյուր Սերոփի բնակիչները շուրջ 1 ամիս է իրենց հանգիստը կորցրել են։ Իրենց 4 հարկանի շենքի դիմաց մանկապարտեզը քանդել ու բարձրահարկ են կառուցում։ Աղմուկը մի կողմից, փոշին էլ մյուս։ Մենք ուզում ենք, որ այս շենքի շինարարությունը, այս շղկը, այս դրախտը ջարդոցին դադարեցվի, կանգնացվի, միջև որոշենք, թե ինչ է կատարվում իրականում։ Մենք էլ շաքարուն ենք, մեծ մարդ ենք, ես, ամուսինս, երեխես, 70-80 տարեկան մարդիկ ենք հիվանդություններով տարբեր տեսակի։ Ես խի պետք է վախով քնեմ, վախով արթնանամ։ Ուզում եմ իմանամ, ով է իրան իրավունք տվել, իմ առողջությունը փչացնելու, իմ տունը քանդելու, իր համար օգուտ քաղելու համար։ Քաղաքացիների անդադար բողոքին պատասխանը մեկն է. Կառուցապատողը օրենքով է շարժվում, շինթույլտվություն ունի։ Բոլոր նամակներին, բոլոր դիմումներին, բոլոր հեռախոսազանգերին ռոբոտներ են պատասխանում։ Ոչ մի պատասխանի հետևում մարդ չենք տեսնում։ Նվիրում ենք բիզնես շահին մեր լուսավորությունը, մեր անդորը, մեր ամեն ինչը, մեր բնակարանների քարոքանդ լինելը։ Ամեն ինչի մեջ էլ միտում ենք տեսնում։ Այդ ճակերտավոր օրինականության մեջ շատ միտումներ ենք տեսնում։ Բնակիչները պնդում են, որ ամբողջ օրը ահու սարսափի մեջ են։ Շինարարության հետևանքով ցնցումներից իրենց պատժգամները կարող են ամեն վարկյան թլվել, առաստաղները, պատերը ճաքել։ Մենք ունենք փաստացի արձանագրված դեպք, երբ որ այինը եւ ոստիկանությունում արձանագրվել է սեփական տներից մեկի առաստաղի փլուզման փաստը, ու այդ փաստի հիման վրա կոնկրետ ես կողքի սեփական տներից եմ ու անհանգստություն ունեմ, որ ինչու չէ եւ կարողա մի օր էլ իմ տան առաստաղը փլուզվի։ Մեր շենքերը հին շենքեր են, ճաքերով ավելանում են դրանք, աղմուկը փոշին ճաքերը ավելանում են, ավելի վթարային են դառնում։ Մեր պատշգամբները բոլորը վթարային են, բոլորը։ Մենք որ դիմում ենք գալ վերականգնել, ասում են թող քանդվի, նոր կգանք։ Հիմա իրանք այդ հիմքերը ստեղծել են, որ քանդվի։ Տիկին Արմենուհուտանը ամենաբարձրն է լսվում շինարարական աղմուկը, փոշին էլ անընդհատ մաքրում է, բայց ոչ մի օգուտ։ Նա վարչապետին էլ է դիմել, քաղաքապետին էլ, բայց ոչ մի արձագանք։ Նայեք, ամբողջ փոշին, նայեք այստան փոշին, ամբողջը կահույքին։ Արաբգիրի թաղապետը լսեց բնակիչների բողոքը, բայց ինքը իրավասու չէ հարցին լուծում տալ։ Ստերի քաղաքացիների իրավունքն է պաշտպանված չէ, այսինքն օրենքի հետ կապված օրենքի մեջ վերումն է, որ արվում է, այդ օրենքն է բարձրացակ ճշմարտություններ չեն։ Թաղապետարանի քաղաքաշինության բաժնի պետը բնակիչներին ավելի հստակ բացատրեց, ինչպես կարող են նրանք փոխհատուցում ստանալ, եթե իրենց բնակարանները վնասվել են կառուցապատման հետևանքով։ Պետք է ներկայացվի հիմնավոր, այսինքն լիցենզիա ունեցող կազմակերպության կողմից տրված եզրակացություն, որ կոնկրետ թեկուս պատշգամբը, հա, այս օրինակը, որ վերցին, պատշգամբը սկսել է վնասվել հենց շինարարության հետևանքով։ Քաղաքաշինության տեսչական մարմնի ղեկավարը վստահեցնում է, բնակիչներին կպատասխանեն, երբ նորից ուսումնասիրեն կառուցապատման չափագրումները։ Մենք ողջ իման վրա ուսումնասիրենք փաթեթը, դեռևս չենք ստացել փաթեթը քաղաքապետարանից։ Եթե խնդրա 100 հարցը լինեն իրականում քաղաքաշինական նորմերի խախտումներ, այնտեղ ճաքեր նույնիսկ ցույց տվեցի։ Ճաքերը քաղաքաշինական նորմի խախտում չի, դա դրա վերացման հետ կապված կարգեր կան, ըստ այդմ մենք հետևություն կանենք։ Արմենի Հովսեփյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուշ։